Վրաստան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան։ Ինչ են անում Հայաստանի հարևանները, ինչ է կատարվում այդ երկրներում։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն աշխատանքային այցով մեկնել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետություն։ Նրան Շանհայի Հոնգցիաո միջազգային օդանավակայանում դիմավորել է Շանհայի փոխքաղաքապետ Սիե Տոնգը։ Չինաստանի պետական խորհրդի վարչապետ Լի Ցյանի հրավերով Վրաստանի վարչապետը կմասնակցի Չինաստանի միջազգային ներմուծման ցուցահանդեսի բացման արարողությանը, որին Վրաստանն այս տարի ներկա է որպես պատվավոր հյուր։ Շանհայ այցի շրջանակում Իրակլի Կոբախիձեն հանդիպել է Չինաստանի պետական խորհրդի վարչապետ Լի Ցյանի հետ։ Իրակլի Կոբախիձեին ուղեկցում են արտաքին գործերի, էկոնոմիկայի նախարարները, նաև այլ պաշտոնյաներ։ Վրաստանը հավատարիմ է Չինաստանի հետ գործակցության զարգացմանը։ Այս մասին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն Չինաստանի միջազգային ներմուծման ցուցահանդեսի բացման արարողության ժամանակ իր ելույթում։ Դրական տնտեսական ցուցանիշների հետ մեկտեղ Վրաստանի հավակնոտ ենթակառուցվածքային նախագծերը, այդ թվում Անականիայի Խորջերյա նավահանգիստը, արևելք-արևմուտք մայրուղին, Սև ծովի Ստորջերյա մալուխը, Թբիլիսիի միջազգային օդանավակայանի նախագիծը եւ Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթուղին երկիրը դարձնում են Չինաստանի ու Եվրոպայի միջև գլխավոր առևտրային ու տրանսպորտային ճանապարհ, ուժեղացնում տարածաշրջանային կապերը եւ նպաստում տնտեսական համագործակցության աճին։ Կառավարության ղեկավարի խոսքով Վրաստանը ցանկանում է ել ավելի նպաստավոր դարձնել գործարար միջավայրը, ներգրավել ավելի շատ ներդրումներ եւ խորացնել գործակցությունը մի շարք ոլորտներում։ Եվրամիությանը Վրաստանի անդամակցության գործընթացը 2024 թվականից փաստացի դադարեցված է։ Հանրապետության Եվրամիությանն անդամակցության տեխնացուի կարգավիճակը ֆորմալ բնույթ է կրում, ասված է Եվրահանձնաժողովի տարեկան զեկույցում։ Ըստ փաստաթղթի Վրաստանում ժողովրդավարությունը հետընթաց է ապրում, իշխանությունը ճնշում է քաղաքասարակությանը, լրատվամիջոցների ներկայացուցիչներին եւ ընդդիմության առաջնորդներին։ Ակնկալվում է, որ Եվրոպական հանձնաժողովը նոյեմբերին վիզայի նոր մեխանիզմ կներդնի Վրաստանի իշխանության նկատմամբ ճնշումը մեծացնելու համար։ Միևնույն ժամանակ Չեռնոգորիան, Ալբանիան, Ուկրաինան եւ Մոլդովան վերջին 1 տարում եվրաինտեգրման ուղղությամբ նշանակալի բարեփոխումներ են իրականացրել։ Ընդլայնման հարցերով Եվրահանձնակատար Մարտա Կոսի ձևակերպմամբ, հաշվի առնելով որոշ տեխնազու երկրներում բարեփոխումների տեմպը, առաջիկա տարիներին Եվրամիության ընդլայնումը բավականին իրատեսական է։ Վրաստանի խորհրդարանի խոսնակը կեղծ եւ թշնամական է որակել հանրապետության հասցեին հնչող մեղադրանքները։ Միևնույն ժամանակ Բրյուսելին անվանել կողմնակալ, հակաժողովրդավարական, բևեռացնող եւ ապակառուցողական։ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը եւս արձագանքել է Եվրահանձնաժողովի զեկույցին, նշելով, որ այն միակողմանիորեն է գնահատում Վրաստանի հետ կապված մի շարք իրադարձություններ։ Նախարարության հայտարարության մեջ նշվում է, որ Վրաստանի նկատմամբ Եվրամիության ինստիտուտների քայլերն ու հայտարարությունները մտահոգիչ են եւ նպատակ ունեն ազդելու երկրի ներքաղաքական գործընթացների վրա, ինչը հակասում է Վրաստան-Եվրամիություն հարաբերությունների ոգուն։ Հայաստանն ու Թուրքիան պայմանավորվածություն ունեն ավելացնելու երկու երկրի միջև թռիչքները։ Այս մասին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը նշել է Օրբելի ֆորում, կառուցելով խաղաղություն եւ բազմակողմանի համագործակցություն խորագիրը կրող միջազգային համաժողովի ընթացքում։ Տասնամյակներով փակ սահմանների պայմաններում մարդիկ գնացել են, այցելել են իրար, առևտուր է եղել եւ կա շատ շոշափելի։ Պրոբլեմն է նա եղել, որ այդ առևտուրը երրորդ երկրով է անցել։ Թռիչքներ են եղել եւ այսօր էլ կան, պայմանավորվածություն կա ավելացնել թռիչքները, հիմա եւ դեպի Երևան եւ իմիջիալոց դեպի Գյումրի եւ ըստ այդմ Թուրքիայի քաղաքներ, Ստամբուլ, ենթադրում եմ Անկարա եւ այլն։ Այսինքն այդ խնդիրը մենք Թուրքիայի հետ երբեք չենք ունեցել։ Թուրքիայի հետ խնդիրը եղել այն, որ սահմանը եղել է փակ եւ դիվանագիտական հարաբերություններ չկա։ Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարն արձանագրել է, որ Թուրքիայի հետ քաղաքական երկխոսությունը շատ ինտենսիվ եւ բովանդակային է։ Քննարկվում են նաեւ փոխվստահության այլ միջոցներ՝ դիվանագիտական հարաբերությունների բացակայության եւ փակ սահմանների բացը լրացնելու համար։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև թռիչքներն ավելացնելու պայմանավորվածությունը ձեռք էր բերվել այս տարվա սեպտեմբերի 12-ին Երևանում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում երկու երկրի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սերդար Քլիչի հանդիպման ժամանակ։
Քրդական աշխատավորական կուսակցության հիմնադիր Աբդուլլա Օջալանը թուրքական բանտից հրապարակված ուղերձում կոչ է արել իրական ջանքեր գործադրել խաղաղության եւ հաշտեցման համար։ Բոլորը պետք է գործեն լրջությամբ եւ պատասխանատվության զգացումով, հայտարարել է Օջալանը, որը թուրքական պետության դեմ շուրջ 4 տասնամյակ շարունակված պայքարից հետո այս տարվա սկզբին աջակիցներին հորդորել է վայր դնել զենքը եւ քրդերի իրավունքների պաշտպանությանը հասնել քաղաքական պայքարի ու բանակցությունների միջոցով։ Օգոստոսից Թուրքիայի խորհրդարանում հատուկ հանձնաժողով է ստեղծվել, որը քննում է ոչ միայն 1999 թվականից բանտարկված Օջալանի ճակատագիրը, այլև նրա զինյալներին անվտանգության երաշխիքներ տալու հնարավորությունը։ Անհրաժեշտ է քրդական հարցը իր բոլոր դրսևորումներով ներառել երկրի իրավական դաշտում, հայտարարել է Օջալանը։ Խորհրդարանի քրդամետ խմբակցությունը եւս պնդել է, թե ժամանակն է անցնել իրավական եւ քաղաքական քայլերի։ Թուրքիայում ըստ տարբեր հաշվարկների 86 միլիոն բնակչության 20%-ը քրդական ծագում ունի։ Թուրքիան Եվրամիությանն անդամակցության տեխնացու երկիր է եւ միության հիմնական գործընկերներից։ Այս մասին նշված է Եվրամիության ընդլայնման վերաբերյալ Եվրոպական հանձնաժողովի 2025 թվականի զեկույցում։ Կիպրոսի կարգավորման շուրջ բանակցությունների վերսկսումը գործակցության հիմնական հարցերից է։ Միաժամանակ ընդդիմադիր գործիչների եւ կուսակցությունների դեմ դատական գործողությունների աճող թիվը նաեւ բազմաթիվ այլ ձերբակալություններ, լուրջ մտահոգություններ են առաջացնում ժողովրդավարական արժեքներին Թուրքիայի հավատարմության վերաբերյալ։ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության բանակցությունները 2018 թվականից ի վեր կասեցվել են այդ երկրում մարդու իրավունքների վիճակի վատթարացման եւ ժողովրդավարական հետընթացի պատճառով։ Իրանում 3 տարի կալանքի տակ գտնվող Ֆրանսիայի երկու քաղաքացիներ Սեսիր Քոլերը եւ Ժակ Փարիզը ազատ են արձակվել Էվին բանտից եւ տեղափոխվել են Թեհրանում գտնվող Ֆրանսիայի դեսպանատուն։ X-ի իր էջում հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ես ողջունում եմ այս քայլը, երկխոսությունը շարունակվում է, որպեսզի նրանց թույլ տրվի հնարավորինս արագ վերադառնալ Ֆրանսիա։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային ավելի ուշ հայտարարել է, որ Ֆրանսիայի քաղաքացիներն ազատ են արձակվել գրավի դիմաց եւ կմնան Իրանում հսկողության տակ մինչև դատական գործընթացի հաջորդ փուլը։ 2022 թվականի մայիսին ձերբակալված Սեսիլ Քոլերի եւ Ժակ Փարիզի ազատ արձակումը տեղի է ունեցել այն բանից հետո, երբ Ֆրանսիան հոկտեմբերին ներում է շնորհել իրանցի ուսանողուհի Մահդիե Էսֆանդիարիին, որը այս տարվա սկզբին ձերբակալվել էր Լիոնում սոցիալական ցանցերում հակաիսրայելական հաղորդագրություններ տեղադրելու համար։ Հիշեցնենք, որ ֆրանսիացի երկու քաղաքացիներն անցած ամիս դատապարտվել էին ազատազրկման, Ֆրանսիայի եւ Իսրայելի օգտին լրտեսության եւ Թեհրանի ռեժիմը տապալելու դավադրության համար։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոն Ֆրանսի 2 հեռուստաալիքին հայտնել է, որ Քոլերը եւ Փարիզն այժմ Ֆրանսիայի դեսպանատանն են մինչև վերջնական ազատ արձակումը։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավար Ռաֆայել Գրոսին հայտարարել է, որ ըստ գործակալության գնահատումների Իսրայելի եւ Միացյալ Նահանգների կողմից իրանական միջուկային օբյեկտներին հասցված հարվածներից հետո Իրանը կարողացել է պահպանել գրեթե ամբողջ հարստացված ուրանը։ Այս մասին նա ասել է Financial Times 13 տված հարցազրույցում։ Վնասը հսկայական էր, բայց ըստ մեր գնահատումների մինչև 60%, նաեւ 20%, 5% եւ 2% հարստացված ուրանի մեծ մասը, եթե ոչ ամբողջը, դեռևս այնտեղ է, ասել է Գրոսին։ Նրա խոսքով հարստացման նման բարձր աստիճան ունեցող նյութի գոյությունն ինքնին մտահոգություն է առաջացնում։ Սեպտեմբերին Գրոսին հայտարարել էր նաև, որ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը չի տեսնում ուղղակի նշաններ, որ Իրանը մեծացնում է ուրանի հարստացման մակարդակը, թեև Թեհրանն ունի նման կարողություններ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 2025 թվականի հոկտեմբերի 21-ին Ղազախստան պետական այցի ժամանակ հայտարարել էր, որ Ադրբեջանը վերացրել է Հայաստան-Բեռների տարանցման բոլոր սահմանափակումները։ Համաձայն այդ հայտարարության, հացահատիկով բեռնված գնացքն Ադրբեջանի տարածքով շարժվել է դեպի Հայաստան։ Ռուսաստանի Դաշնությունից Ադրբեջանի եւ Վրաստանի տարածքով տարանցմամբ ձևակերպվել եւ Հայաստանի դարալիկ կայարան է ուղարկվել 15 վագոն, 1048 տոննա 800 կիլոգրամ ընդհանուր քաշով հացահատիկով։ Ադրբեջանի տարածքով Ռուսաստանից եւ Ղազախստանից Հայաստան հացահատիկի տեղափոխման թեմային անդրադարձել է Հայաստանի ազգային ժողովի փոխխոսնակ Ռուբեն Ռուբինյանը։ Ռուբինյանը նկատել է, որ Ռուսաստանից 90-ականների սկզբից ի վեր առաջին անգամ երկաթուղով Հայաստան որևէ բան է ներմուծվում Ադրբեջանի տարածքով եւ հավելել է. «Խաղաղությունը սա է, առաջ գնալը սա է»։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն էլ Armenpress-ին հայտնել է, որ Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան ռուսական հացահատիկ տեղափոխող գնացքը շուտով կժամանի Հայաստան։ Նա նշել է, որ գնացքն անցնում է Ադրբեջանի տարածքով դեպի Վրաստան։ Գրիգորյանը բարձր է
գնահատել ադրբեջանցի եւ ռուս գործընկերների այս ուղղությամբ կատարած աշխատանքը։ Այս իրադարձությունը մեծ նշանակություն ունի փոխվստահության ամրապնդման եւ խաղաղության օրակարգի առաջմղման համար, հավելել է Հայաստանի փոխվարչապետը։ Իմ խորին համոզմամբ խաղաղությունը հնարավորություն է տալիս Հայաստանին եւ Ադրբեջանին էականորեն ամրապնդել իրենց ինքնիշխանությունը։ Այս մասին Օրբելի ֆորում կառուցելով խաղաղություն եւ բազմակողմանի համագործակցություն խորագրով համաժողովում ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Սա մեծ հաշվով կրկին դասագրքային բան է, որ որևէ կոնֆլիկտ, որևէ հանգամանություն պարարտող է ստեղծում երրորդ երկրների կամ աշխարհական կենտրոնների կողմից իրենց շահերը հետապնդել այդ հակամարտության մեջ, չգիտեմ, լծակներ ձեռք բերել կամ ուժեղացնել իրենց լծակները հակամարտության կողմերի վրա եւ այլն եւ այլն։ Հիմա խաղաղությունը ի թիվս մնացած բաների հնարավորություն է տալու եւ Հայաստանին եւ Ադրբեջանին ուժեղացնել, ամրապնդել իրենց ինքնիշխանությունը։ Արտաքին գործերի նախարարի խոսքով աշխարհում չեն եղել պետություններ, որոնք բացարձակ անկախ են, քանի որ երկրները միմյանց հետ փոխկապակցված են առևտրային եւ այլ կապերով, սակայն դա պետք չէ բացասական իմաստով ընկալել։ Այդ փոխկապվածությունը երկրների եւ հասարակությունների զարգացման մեխանիզմներից մեկն է։ Միրզոյանի խոսքով խաղաղության գործընթացին վերաբերող ամենաառանցքային եւ ամենակննարկվող հարցերից մեկը երաշխիքներն են, սակայն ոչ երրորդ երկրի մասնակցությունը, ոչ երկրների խմբի ստորագրությունը, ոչ խաղաղապահները, ոչ տարբեր առաքելությունները չեն կարող երաշխավորել խաղաղությունը։ Հայաստանի արտգործնախարարը պարզաբանել է. միակ երաշխիքը պայմանավորվածությունների փոխշահավետությունն է։ Ինչի շուրջ հնարավորություն է ստեղծվել ձեռք բերել պայմանավորվածություն, ինչ համաձայնեցվել է եւ դեռ կհամաձայնացվի, մնացած ուղղություններով ձեռնտու է շահավետը եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին, եւ տարածաշրջանի մյուս երկրներին։ Ըստ կանխատեսումների 2025 թվականին Ադրբեջանում նավթի արդյունահանումը կկազմի 28.5 միլիոն տոննա, ինչը 2.1%-ով պակաս է 2024 թվականի ցուցանիշից։ 2025 թվականի հունվարից սեպտեմբեր ընկած ժամանակահատվածում Ադրբեջանում արդյունահանվել է 20.6 միլիոն տոննա նավթ եւ կոնդենսատ, ինչը 4.6%-ով պակաս է 2024 թվականի առաջին 9 ամիսների համեմատ։ 2024 թվականին նավթի արդյունահանումը կազմել է 29.1 միլիոն տոննա, ինչը 3.6%-ով ցածր է 2023 թվականի ցուցանիշից։ Բյուջեի նախագծի համաձայն ենթադրվում է, որ 2026 թվականին Ադրբեջանում նավթի արդյունահանման ծավալը կկազմի 27.6 միլիոն տոննա, ինչը 3.2%-ով ցածր է 2025 թվականի կանխատեսվող ցուցանիշից։ Կիևը բանակցություններ է վարում Բաքվի հետ գազի մատակարարման երկարաժամկետ պայմանագրի շուրջ, հայտնել է Ադրբեջանում Ուկրաինայի դեսպան Յուրի Գուսևը։ Ձգտում ենք մեր երկրների միջև էներգետիկ ոլորտում ավելի սերտ համագործակցության, ընդգծել է պաշտոնյան։ Նա հիշեցրել է, որ Ադրբեջանը եւ Ուկրաինան արդեն ստորագրել են անդրբալկանյան միջանցքով ադրբեջանական գազի մատակարարման առաջին պայմանագիրը։ Գուսևը հույս է հայտնել, որ կխորացնեն հարաբերությունները նաեւ առևտրի, հումանիտար եւ կրթության ոլորտներում։ Հասկանում ենք, որ էներգետիկ անկախության եւ էներգոարդյունավետության հարցերում ունենք ընդհանուր շահեր կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի տարածաշրջանում, ընդգծել է դիվանագետը։ Նա նաեւ շնորհակալություն է հայտնել Բաքվին պատերազմի ընթացքում Ուկրաինային մարդասիրական օգնություն տրամադրելու համար։ Մարոտ Հարվերդյան, Հարևաններ։